դու կասում ես, ուրա, ուր դեղ է գավալ վասնեն չկա, էհը, նայի գյուլեն է կալ, գյուլեն է կալ, տեսավ գյուլեն, իշկուշ մնասի, գյուլեն գալիսա, հիշեն կալ մենք տնիս դուրս կանք, էրեխ է ճանք չեն կալ, վախին է, ոտ նեստար դողնումա, չեն կալ, այո, կրակոցի ձայն է, դիմա, արեք մն դիմաց է, որ դիմանանք 11:30-ի հատվածում ենք իրականացրել այս նկարահանումը Արարատի մարզի Երաս խամայքում։ Նկարահանումից եւ կրակոցների ձայներից ռոպեներ անց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, նշելով, որ այսօր ժամը 11:45-ի սահմաններում Երասխի ուղությամբ Թշնամին կրակ է բացել օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղությամբ, ինչի հետևանքով վիրավորում են ստացել օտարերկրյա երկու քաղաքացիներ։